Նախ կներկայանաք որտեղից եք Արցախի, ձեր հարազատներից։ Ես Մարտակերտ ռայոնի Մաղավուզ գյուղից եմ, որը հիմա կռիվա է թու ու լիքը երեխեք մեռնում են։ Այնն հիվանդանոցի պատվալներում լիքը երեխեք, որից մորքուրիս աղջիկը 4 իր երեխու հետ, մեկը 12 տարեկան, մեկն էլ փոքր, 3 ամսեկան։ Ու իրանք սաղ այնը մենակ իրանք ու բոլոր իրացման շատ-շատերը այնն հիվանդանոցներումը, ոստիկաների կոչ եմ անում, լինեն հայ, ոչ թե թուրք, այդ զենքերը վրդնեն, այդան մեր տղերքի մոտ, մեր երեխեքի մոտ, լիքը հերոսներ են կորցրել, ու այդ հողը ոչ կարող մենք նվիրենք հեշտիկ գրիչի ծերով թուրքին, կոչ եմ անում թե Փաշինյան, թե բոլորս, ոչ իման չենք ուզում, հողն էլ իրանց, ամեն ինչը իրանց, ուղղակի մեր երեխեքը մեղք են, վիրակապ չկա, երեխեքը, ընկերուս երեխեն 4-ը վիրավորվելը, լավ, 3-ը լավ չեն, 1-ը անհայտա, չգիտեմ, վերջի անգամ մեր եկ են զանգեն, ու լավ չի, ես ուզում եմ, խնդրում եմ,